Քիչ առաջ կգարտայի Սաղմոս 139-ն. Նա, ով ստեղծեց քեզ, վստահելի է. Գսե Սաղմոսը, դու ինձ ստեղծեցիր իմ մոր արքանդում, դու ինձ հյուսեցիր մորս արքանդում. Եվ ես շնորհակալ եմ քեզ դրա համար, որովհետև դու հրաշքներ ես արել ինձ համար. Որքան զարմանալի է քո գիտելիքները, որովհետև ես զարմացած եմ, իսկ քո հրաշքները անքննելի. Նա, ով ստեղծեց քեզ, վստահելի է. Անշուշտ, մեզ մեզ շատերը նախկինում լսած են այս նախատասությունը, բայց արդյոք իսկապես կմտածեն այդ մասին. Նա, ով ստեղծած է ձեզ, վստահելի է. Սա կնշանակե, որ ձեր մասին ամեն ինչ հիանալի է և գեղեցիկ, և այդ ամենը միտումնավոր է և հաշվարգված։ Ձեր մարմինը, ձեր միտքը, ձեր հոգին, ձեր մեջ եղած ամեն ինչ նախագծված է Աստուծո կողմէ, խնամքով և սիրով։ Ձեր աչքերը նախատեսված էին տեսնելու համար, ձեր սիրտը նախատեսված էր լսելու համար, ձեր լեզուն խոսելու համար, ձեր սիրտը զգալու համար, ձեր միտքը մտածելու համար, և ձեր հոգին նախատեսված էր Աստուծո հետ գապ հաստատելու համար։ Քու մասիտ ամեն ինչ հիանալի է և գեղեցիկ, և այդ ամենը ունի իր նպատակը։ Նա, ով ստեղծած է քեզ, վստահելի է, սա կնշանակե, որ Աստված կվստահի քեզ։ Աստված ստեղծած է ձեզ իմանալով, որ դու կկարողանաք համապատասխանել իր ստեղծագործությանը, որ դու կկարողանաք ճիշտ ապրիլ ձեր կյանքը, և դու պիտի կարողանաք հասնիլ այն կատարելիությանը, որու համար նա ստեղծած է ձեզ։ Աստված կվստահի քեզ, որ դու կիմանաս, թե ինչպես պիտի գնահատես ինքդ քեզ, կիմանաս, ինչպես պիտի սիրես ինքդ քեզ, և նաև պիտի իմանաս, ինչպես սիրել ուրիշներուն։ Աստված կվստահի ձեզ, որ դու կկարողանաք ապրիլ ձեր կյանքը երջանիկ ու խաղաղ։ Նա, ով ստեղծած է քեզ, վստահելի է, սա կնշանակե, որ Աստված կսիրե քեզ։ Աստված ստեղծած է քեզ սիրելու համար։ Նա ստեղծած է քեզ, որպեսզի իսկաս իր սերը։ Նա ստեղծած է քեզ ապրելու իր սիրո մեջ։ Աստված քեզ այնքան կսիրե, որ մահացավ քեզ բրկելու համար։ Նա մահացավ քեզ հավիտենական կյանք քնելու համար։ Ով քեզ ստեղծած է, վստահելի է, սա կնշանակե, որ դու լուսավոր ավակա ունես։ Աստված ստեղծեց քեզ, որպեսզի կարողանաս ապրիլ քո կյանքը խաղաղության և ուրախության մեջ, որպեսզի հասնիս այն կատարելիությանը, որու համար նա ստեղծած է քեզ, որպեսզի հավերժ ապրիս Աստուծո հետ։ Այսպիսով, վստահեք Աստուծո սիրեիներ, վստահեք դուք ձեզ և վստահեք ձեր ավակային, նա, ով ստեղծած է քեզ, վստահելի է, ամեն։Հազիվ թե մենք փոքր մեղք մգգործենք, սարան գուկա և այս մեղքը գմեցնե մեր աչքի։ Գսեք իրեզ, դու ինչ մեծ մեղք մգործեցիր, դու վերջացավ, գաբդ Աստուծո հետ խզվեցավ,